Պարոն Անդրեասյան, ինձ անկեղծ ասած զարմացրեց ձեր այդ ոգևորվածությունը իմ գործընկեր Գեղամ Մանուկյանի բարձրաձայնած հարցերի հետ կապված և մասնավորապես Ռուբեն Մխիթարյանի մասով։ Ես ուզում եմ հիշեցնել, որ մամուլում կան բազմաթիվ հրապարակումներ, չհերքված հրապարակումներ, երբ դուք ձեր մտերիմ ընկեր արտադատության նախարար Գրիգոր Մինասյանը բազմիցս անփառունակ փորձեր եք արել դատական համակարգում ձեր իշխանությունը այսպես հաստատելու համար։ Ռուբեն Մխիթարյանի մասով մի քանի դրվագներ կան, թե ինչպես եք ցանկացել նրան դարձնել ԲԴԽ անդամ, բայց չի հաջողվել։ Ընտրությանը նախորդած օրը ԲԴԽ-ի պաշտոնական էջով տարածված հայտարությունը կա, որտեղ ակնհայտորեն դուք ցույց եք տալիս, թե ում եք տալիս ձեր նախապատվությունը։ Վերաքննիչի դատավորների հետ, 18 դատավորների հետ անցկացված ձեր այսպես խորհրդակցությունը կա մամուլում, որի մասով ի դեպ դատախազությունը նյութեր էր ուղարկել ԱԱՑ-ը, այսինքն բազմաթիվ հրապարակումներ կան։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կողմից Ռուբեն Մխիթարյանին տրված բարևարկության եզրակացության մասին հրապարակում եղավ, որ ակնհայտորեն խնդիրներ են այդտեղ տեսնում իրենք, և այս մասով ինձ իսկապես զարմացնում է ձեր այդ համառությունը Ռուբեն Մխիթարյանի առաջխաղացումը ամեն կերպ ապահովելու համար, բայց ինչպես հասկացանք, այսօր էլ է տապալվելու այդ փորձը, ամենայն հավանականությամբ չի ընտրվելու ինքը։ Շնորհակալություն։ Տիկին Խամոյան, շնորհակալություն հարցի համար, որտեղ այսպես շատ հետաքրքիր մտահանգումներ կային, որոնց մեծ մասի հետ համաձայն չեմ և դրանք ճշմարիտ չէին։ Մեր հատուկ հայրենակիցներին ասեմ, որ մի հավատացեք Տիկին Խամոյանի վերջին րոպեների ասած բազմաթիվ փաստերին, այդ թվում նաև իմ ոգևորության մասին։ Ես այն տարիքից դուրս եմ եկել, որ ոգևորվեմ աշխատանքային տարբեր քննարկումներով։ Ինչ վերաբերում է առաջխաղացմանը, մեզ համար բոլոր երեք թեկնածուները հավասար են, ազգային ժողովը ում էլ նախապատվություն տա, մենք շնորհակալ կլինենք, կարևորը կհամալրվի երկար ժամանակ թափուր մնացած հաստիքը, կարևորը դատական իշխանության բեռը մի փոքրել կթեթևանա դրա արդյունքում։ Ինչ վերաբերում է բոլոր բամբասանքներին, երբեմն դեղին մամուլի մեջբերումներին, նորից խնդրում եմ իշխանության 4-րդ ճյուղին հարգանքով վերաբերվելով ամեն գրառում չասենք մամուլի նյութ, ամեն բամբասողին էլ չասենք լրատվամիջոց։ Շնորհակալություն։ Արձագանք։ Պարոն Անդրեասյան, շատ հետաքրքիր էր, որ դուք ասում եք բարձրաձայնած փաստերին մի հավատացեք, փաստը փաստ է, նախ սա արձանագրում։ Երկրորդ, դուք, երբ որ Ռուբեն Մխիթարյանը չդարձավ ԲԴԽ անդամ, մի փաստ ասեմ էլի, հաղորդագրություն տարածեցիք, որտեղ ասվում է, որ այդ, ինչպես դուք եք ասում, դեղին մամուլի շահարկումները շահավետ կարող են լինել վաղը կայանալիք ԲԴԽ անդամի ընտրության միայն այն թեկնածուին, ով հույս ունի ընտրվել դատավորների հուսալքության հենքի վրա, ակնհայտորեն ցույց տալով, թե ում կողմն է ձեր նախապատվությունը։ Եվ պարոն Մխիթարյանի մասով էլի փաստեր հիշատակեմ, մարդուն կալանքի տակ է թողել, հետո այդ հոդվածը ճանաչվել է հակասահմանադրական, մարդուն կալանքի տակ է թողել ակնհայտ են հիվանդությամբ, որը կառավարության կողմից ճանաչվել է ոչ համարժեք կալանքի հետ։ Ես բազմաթիվ փաստեր կարող եմ հիմա մատնացույցանել, բայց քանի որ ցավում եմ, որ պարոն Մխիթարյանը այստեղ չի, դեպ իրեն բազմաթիվ հարցեր ունի, սկսած մյուտ իրավաբանական ինչ-որ համասարանում է ավարտել, եթե չեմ սխալվում, հիմա գոյություն էլ չունի, սկսած իր ուսումնառությունից, ավարտած այն բոլոր պատմություններով, որոնք կապված են ձեր հետ այսքանը։ շնորհակալ եմ։ Տիկին Խամոյան, քանի որ մեզ հետևում են երեխաներ, նաև երիտասարդներ, ես հատուկ իրենց համար էլ կուզեի դուք էլ հաստատեք, որ փաստերը լինում են ճշմարիտ և կեղծ, և այն փաստերը, որոնք ներկայացվում են ոչ ճշմարիտ, ուրեմն սուտ են, և օրինակ սուտ է, որ ես որևէ հաղորդագրություն եմ տարածել, նաև սուտ է, որ ես աջակցել եմ որևէ մեկին և հաջողության չեմ հասել, այլ հարց է, որ այն ժամանակ էլ, հիմա էլ կան ստեր տարածողներ, և ես ցավում եմ, որ այդ սուտը ձեզ էլ է հասել,
եւ դուք էլ այդ սուտը բարձրացնում եք ամենակարևոր ամբիոններից մեկում, բարձրաձայնում եք եւ եկեք ստերը թողենք մի կողմ եւ հենվենք հետեւյալի վրա. Կա որևէ պատասխանատվության չի ենթարկված թեկնածու, որը տարիների մեծ բաստակու փորձ ունի, ես հպարտությամբ ներկայացրեցի այդ մարդուն այստեղ, մնացածը ձեր որոշելիքն է։ Շնորհակալություն, իսկ մեզ հետևում են դեկտեմբերի 5-ին այցելած, այսօր այցելած բաց դռներ ծրագրի շրջանակներում ազգային ժողովում են Երևանի պետական համալսարանի աշխարհագրության եւ երկրաբանության ֆակուլտետի ուսանողները եւ դասախոսները, ողջունում ենք ձեզ։ Հաջորդ հարցի համար Արուսակ Ջուլհակյան, հանում եք, Արփինե Դավոյան, հանում եք Տիկին Դավոյան, շնորհակալություն։ Պարոն Անդրեասյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Տեխնացուի մասին երկու բառով ասեմ։ Հա, ճիշտ է, համեցեք։ Ես էլի համառոտ կներկայացնեմ, Մանվել Սամվելի Շավերձյանը, ուրեմն Հայբուսակ ինստիտուտի տնտեսագիտության եւ իրավագիտության ֆակուլտետն է ավարտել 2002 թվականին, այնուհետեւ Պետական Կառավարման Ակադեմիան 2007 թվականին, Հյուսիսային համալսարանի իրավագիտության ֆակուլտետը 2009 թվականին։ 20 տարվա մասնագիտական ստաժ ունի, որից 3 տարի 10 ամիսը դատավորի ստաժ է։ Մնացած մանրամասները չեմ ներկայացնում, քանի որ չի ներկայացել, տվյալ դեպքում պարոն Շավերձյանը ոչ թե ասենք անձնական կամ առողջական խնդիրներ ունի, այլ գործընթացի ինչ-որ փուլում հասկացել է, որ չի ցանկանում առաջ խաղացում, հասկացել է, որ ուզում է շարունակել իր պաշտոնում, այդ մասին ինքնաբացարկի դիմում կգրեր, եթե օրենսդրությունը թույլ տար, բայց դրա փոխարեն ազգային ժողովի մեծարգո նախագահային դիմում է ներկայացրել, ներկայացնելով հիմնավորումները, այսքանը։